Ֆորտունայի եթերը շարունակում է մոլորակ լրատվականը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես նախորդին նշվեց ընտանիքի միջազգային օրը, այս կապակցությամբ ուղերձ լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանից։ Հարգելի բարեկամներ, ջերմորեն շնորհավորում եմ Լոռու ազգաբնակչության ընտանիքի միջազգային օրվա արթիվ։ Հայոց ընտանիքը հազարամյակների պատմություն ունի եւ մենք իրավամբ պարտանում ենք, որ նրա կենցաղում սովորույթների ավանդույթների մեջ համամարտկային այնպիսի արժեքներ են ստեղծվել, որոնք ընդօրինակելի են քաղաքակիրթ շատ երկրների համար։ Մեզանում ընտանիքը փոխադարձ հավատարմության, սիրո, հարգանքի, ծնողների նկատմամբ տածվող ակնածանքի, բարի գործելու հայրենասիրության, հարությանը պիտանի լինելու դասիրակության դարբնոց է։ Հարությունը տապես առանձնահատուկ ջերմ վերաբերմունքի արժանացրել պատվախնդիր աշխատասեր արդար քրտինքով ապրող ընտանիքներին։ Այսօր մենք առանձնահատուկ հարգանք ու խոնարհում ունենք այն ընտանիքների նկատմամբ, որտեղ ծնվել ու դասիրակվել են մեր հայրենիքի հազարավոր անձնվեր պաշտպանները։ Առանձնակի ենք արժևորում այն ընտանիքներին ու նրա զավակներին, որոնք տոկոնությամբ, մտքի ու բասկի ուժով շենացնում են երկիրը։ Մենք օջախ ենք անվանում ընտանիքն ու նրա ջերմ հարկը, քանզի օջախը և ջերմությունը, և լույս, և բարեկեցության ու հարատևության Օրթանիշ, ուրեմն թող միշտ վար ու շեն լինեն մեր օջախները։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Սոցիալապես անապահով բազմանդամ այն ընտանիքները, որոնք զինվորներ ունեն սահմանին, ուշադրության են արժանացել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից մանրամասները, Անահիտ Կարապետյանի ռեպորտաժում։ Ընտանիքը որպես հասարակության հիմնական տարր եղել եւ մնում է մարդկային արժեքների մշակույթի պահպանողը։ Ընտանիքի շնորհիվ ամրանում ու զարգանում է պետությունը, աճում է ժողովրդի բարեկեցությունը։ Բոլոր ժամանակներում էլ պետության զարգացումը դատել են հասարակության մեջ ընտանիքի զարգացման աստիճանից ու ընտանիքի հանդեպ պետության վերաբերմունքից։ Հայաստանի Հանրապետական կուսակցության Լոռու մարզային եւ Վանաձորի կանանց խորհրդի նախագահները հարակերյանների ընտանիքում են։ Նախ ընտանիքի օրն են շնորհավորում, հետո ներկայացնում հյուրընկալվելու նպատակը։ Կանանց խորհրդի առաջարկությամբ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը պատրաստակամություն է հայտնել աջակցելու վերջիններիս առաջարկին և օգնություն ցուցաբերել լոռեցի այն անապահով բազմանդամ ընտանիքներին, ովքեր ունեն զինծառայողներ։ Այսօրվա խորհրդին համահունջ Լոռու կանանց մարզային խորհուրդը առաջարկություն արեց պարոն մարզպետին և եկանք համաձայնության ընդհանուր, որ որոշակի ընտանիքների, ովքեր առավելագույն անապահով են Լոռու մարզի տարածքում, տարբեր տարածաշրջաններում, 7 ընտանիքների աջակցություն ցույց տանք։ Աջակցությունը մարզպետի կողմից է տրամադրված։ Մարզպետ Արթուր Նալբանդյանի աջակցությունը հասավ նաև մարզի այլ տարածաշրջանների ընտանիքներ վերջիններիս խնդիրները որոշակի մեղմելու նպատակով։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, քաղաքացիների ընդունելությունը տեղի ունեցել Լոռու մարզպետարանում, այս անգամ մարզպետարանում լսել են Վանաձորի, Գուգարքի և Սպիտակի տարածաշրջանների բնակիչների խնդիրների մասին։ Մանրամասները ռեպորտաժում։ Լոռու մարզպետարանում անցկացվեց քաղաքացիների հերթական ընդունելությունը, Վանաձորից, Գուգարքի, Թումանյանի, Ստեփանավանի տարածաշրջաններից 22 բնակչի հուզող հարցերը լսեց և սպառիչ պատասխաններ տվեց Լոռու մարզպետի տեղակալ Արսեն Դարփինյանը։ Քաղաքացիների ընդունելությանը ներկա են նաև մարզպետանի որոշ ստորաբաժանումների ղեկավարներ։ Բնակիչներից 17-ը ֆինանսական օգնության ակնկալիքով էր եկել ընդունելության։ Փոխմարզպետն առաջարկեց դիմումներ ներկայացնել դրանց ուսումնասիրությունից հետո համապատասխան աջակցություն ցուցաբերելու նպատակով։ Երկու քաղաքացու մարզպետի միջնորդությամբ համապատասխան բուժհաստատություն պետվատվերի շրջանակներում բուժվելու հնարավորություն կտրվի։ Ավանդի փոխհատուցման խնդրանքով դիմաց քաղաքացուն պարզաբանվեց, որ ներկադրության փոխհատուցվում են միջև 1931 թվականի դեկտեմբերի 31-ը ծնված քաղաքացիների ավանդները։ Քաղաքացիական հարցերով փոխմարզպետին դիմեց երկու քաղաքացի, որոնց խնդրին Արսեն Դարփինյանի հանձնարարությամբ համապատասխան ընթաց կտրվի Լոռու մարզպետանի աշխատակազմ քաղաքաշինության վարչության մասնագետների համապատասխան ուսումնասիրությունից հետո։ Այլ հարցերի ևս տրվեցին պատասխաններ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կրկին Լոռու մարզպետարան աշխատանքային խորհրդակցության մանրամասները հառաջարկվող տեսանյութում։ Մի
Ինչորակարքային հարցերին անցնելը Մարսպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը տեղեկացրեց, որ լորո Մարսպետ Արթուր Նալբանդյանը փոքր մհեր կրթահամալիրի կողմից արժանացել է շնորհակալագրի կրթահամալիրի զարգացման գործում ունեցած զգալի ներդրման և հայրենասիրական դասիրակությանը նպաստելու համար։ Մարսպետը շնորհակալություն հայտնեց գնահատանքի համար և նշեց, որ սա ողջ կոլեկտիվի աշխատանքի արդյունքն է։ Նարեկ Սարգսյանը զեկուցեց նաև Մարսպետի կողմից նախորդ շաբաթ տրված հանձնարարականի Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակի միջոցառումների կազմակերպման և անցկացման մարզային հանձնաժողովի կազմի և կատարված աշխատանքների վերաբերյալ։ Լոռու Մարսպետի նախագահությամբ հանձնաժողովի կազմում ընդգրկվել են Կուգարաս թեմի առաջնորդ Սպու արքեպիսկոպոս Չուլջանը, Մարսպետանի պատասխանատու աշխատակիցներ, համայնքների ղեկավարներ, մտավորականներ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Արթուր Նալբանդյանը կրթության, մշակույթի և սպորտի վարչության Պետ Մինասայանին հանձնարարեց ծանոթանալ մարզի խոշոր համայնքներում կազմակերպվելիք միջոցառումներին, ծրագրերին և դրանց հիման վրա կազմել մարզային մեկ ընդհանուր ծրագիր։ Ճգնաժամային կառավարման կենտրոնի պետ Արթուր Չատինյանը տեղեկատվություն ներկայացրեց նախորդ շաբաթվա ընթացքում մարզի տարածքում գրանցված 19 արտակարգ դեպքի մասին։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետն էլ խոսեց սեփական եկամուտների կատարողականի մասին մայիսի 13-ի դրությամբ։ Ընդհանուր առմամբ մարզը պլանի կատարողականի ձիետ է 157 միլիոն դրամով։ Ըստ վարչության պետի, կան համայնքներ, որոնք մայիսի 13-ի դրությամբ որևէ հարկատեսակի գծով մուտքեր չեն ապահովել։ Մարսպետը խստորեն հանձնարարեց միջոցներ ձեռնարկել ցելերացնելու համար։ Դա մեր համայնքի ղեկավարների մոտ քրոնիկ հիվանդություն է։ Շատ դեպքերում գումարը հավաքում են իրենց մոտ, և անդորագիրը մարդուն տալիս են ամսի 1-ով, 2-ով կամ 5-ով, վճարում կատարում են ամսի 15-ին։ Բայց ես վստահ եմ, որ այդ մարդիկ շաբաթվա մեջ գոնե մի անգամ քաղաք գնում են թեկուզ աշխատանքի բերումով, և ցանկացած պարագայում կարող են գումարները տանել բանկում մուտքանել, որ նմանատիպ խնդրի մեջ չեն։ Կրթության վարչության պետը վերջին զանգի հետ կապված նշեց, որ Մարսպետի հանձնարարականի համաձայն շրջաբերականները արդեն ուղարկվել են բոլոր դպրոցների տնօրեններին, խստորեն զգուշացնելով բացառել վերջին զանգի հետ կապված անհարկի դրամահավաքները, ճոխություններն ու հանձնարարել միջոցառումներն անցկացնել միայն դպրոցներում։ Հարցի վերաբերյալ մարզի ղեկավարը հանձնարարեց հեռուստատեսությամբ հրապարակել Մարսպետանի թեժ գծի հեռախոսահամարները 0322-2392-2-235-37, որտեղ կարող են հնչել բնակցությանը հազանգերը անհարկի դրամահավաքների դեպքում։ Այդ դասարանում էլ կան անապահով ընտանիքները, իրար նայում են, ստիպված գնում են ծնողներին պարտի տակ գցում, նոր վարկեր, չգիտեմ ինչ է, բա վերջին դասի համար արժե, որ այդ ընտանիքը վարկեր վերցնի, իրար նայելով չգիտեմ ինչ էր արժե։ Այս առումով դպրոցների խորհուրդները պետք է ակտիվ լինեն, ծնող խորհուրդները պետք է ակտիվ լինեն, և մենք բոլորս պետք է հետևողական ենք, որ տարիների ընթացքում այս հարատավոր երևույթը վերանա։ Իրոք վերջին դասը մնա որպես վերջին դաս։ Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան արձանագրային որոշմամբ մարզում Հայ ջրմուխ կոյուղու կողմից սպասարկվող 38 և Լոռի ջրմուխ կոյուղու կողմից սպասարկվող 17 համայնքներին առաջարկվել է տվյալ ընկերությունների սպասարկման տարածքում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերը նվիրաբերել ջրամատակարարող ընկերությանը բաժնե տոմսերի առկայության դեպքում, դրանք նվիրատվությամբ հանձնել Հայաստանի Հանրապետությանը։ Իսկ այն համայնքներին, որտեղ պահպանված չեն հողատկացման հիմքերը, առաջարկվել է սահմանված կարգով կատարել հատկացումներ։ Վարչության պետը նշեց նաև, որ քայլեր են ձեռնարկվել Սմարտ կենտրոնի և Թումանյան համայնքում նախատեսված շինաշխատանքների կատարման հանձնարարականների վերաբերյալ։ Բոլոր համայնքի երկու տարածաշրջանի համայնքի ղեկավարները հավաքել ենք Մարսպետարանը, ուրեմն մեր վարչության իրավաբանական և հողբաժնի հետ միասին հանձնարարականները տրվել է։ Այսօրվա դրությամբ արդեն 11 համայնքներից ստացել ենք, կարելի ասել, որոշումներ, որից 4-ը ներկայացել են գրություն, որ իրենք նշված գույք չունեն ընդհանրապես հանձնելու, և 7-ը արդեն 7 համայնքներ հանձման ընդհանուր գույքը հանձնելու ավականու որոշումներ են ներկայացրել։ Նախորդ շաբաթ Մարսպետի կողմից սրված հանձնարարականի մասով գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը նշեց, որ արդեն իսկ այց կատարվել է Մեծ Այրում և Ճոճկան համայնք, նախորդ շաբաթ տեղացած Կարկուտի պատճառած վնասների չափերը ճշտելու նպատակով։ Արթուր Նալբանդյանը հանձնարարեց առաջիկա օրերին լինել նաև Ծաթեր համայնքում, որտեղ ևս նախորդ օրը Կարկուտ է տեղացել։ Ինչ վերաբերում է Մեծ Այրում և Ճոճկան համայնքներում պատճառված վնասի չափերը զգալի չեն և էականորեն չեն կարող ազդել բերքատվության վրա։ Քննարկվեցին նաև այլ հարցեր, հնչեցին նաև առաջարկություններ։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Այլ թեմաներ՝ ուժեղ կարկուտը կրկին վնասներ է հասցրել Լոռու մարզում, հատկապես տուժել է Ծաթեր համայնքը, գյուղապետի հետ վնասի չափի մասին զրուցել է Վաչե Մատինյանը։ Մայիսի 15-ին ուժեղ կարկուտահարություն է տեղի ունեցել Լոռու մարզում, կարկուտը վնասել է Թումանյանի տարածաշրջանի Ծաթեր համայնքի կարտոֆիլի ցանկատարածությունները։ Չնայած հակակարկտային կայանի առկայությանը կարկուտի վնասներից խուսափել չի հաջողվել, համայնքի ղեկավար Բագրատ Ղալայանը նշեց, որ կարկուտը վնասել է մոտ 15 հեկտար կարտոֆիլի ցանկատարածություն։ Նախնական 15-13-15 հեկտարի մասին է խոսքը, կարկուտի, որը մի քիչ ավելի փարթ համա ծողերը վնասել է։ Համայնքի ղեկավարը հավելեց, որ դեպքի մասին տեղեկացրել է նաև Լոռու մարզպետանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչություն, վերջիններս ցանկացել են այցելել և տեղում գնահատել վնասի չափը։ Ջի, վնասները դեթե չեն կարացել դες գնահատեն, որովհետև հնարավոր չի դաշտ մտնել ցեղի պատճառով։ Չեն կարացել թենց ռեալ, ասենք կոնկրետ վնասի չափ ասենք, բայց մոտավորապես եսիմ 40-50% դες նախնական։ Սա այս տարվա առաջին ուժեղ կարկտահարությունն է համայնքում, Բագրատ Ղալայանը նշեց, որ փոխհատուցման չափը պարզ կլինի վնասները գնահատելուց հետո։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Հիմա նորից մարզկենտրոն, օրերս անդրադարձել էինք, որ Վանաձորում իրականացվում են ծաղկապատման աշխատանքներ, նշել էինք նաև, որ ծաղիկները գողանում են, այդպիսով խոչընդոտելով աշխատանքը։ Եղզ մեկ տեսանյութ այդ մասին։ Գեղեցիկին գալումը մարդու գիտակցական մակարդակներից մեկն է, որը սակայն որոշ մարդկոչեցյալներ չունեն։ Երևույթը չի վերաբերում միայն բարձրաճաշակ երաժշտության կամ արվեստի գործի մասին դատողություններին, այլ շատ առօրեական ու մարդկային բարոյականության։ Երբ քաղաքը բարի բուն իմաստով թաղվում է աղբի ու գարշահոտության մեջ, ամենքը մի բարձրախոս վերցրած կամ պատերի հետևում բողոքում ու տրտունջ են բարձրացնում, թե ինչու է այսպես։ Մանավանդ երբ իրենք էլ իրենց բաժին ներդրումն ունեն այս գործում։ Ներդրում ասվածն իհարկե ճակերտների մեջ։ Աղբի մասին կխոսենք փոքրինչ ավելի ուշ, իսկ այժմ անդրադառնանք գեղեցիկին։ Վանաձորում Նեցու քաղաքի աշխատակիցները տարին սկսվելուն պես հետեցին ծառերը, բարեկարգեցին այգիները, իսկ վերջին մի քանի շաբաթվա ընթացքում ծաղկապատման աշխատանքներ են իրականացնում քաղաքի բոլոր հրապարակներում ու պորակներում։ Օրերս մեր թողարկումներում անդրադարձել էինք հայկի հրապարակի կանաչապատ տարածքների խնամքի ու ծաղկապատման աշխատանքներին։ Կադրերում ինքներդ էլ տեսնում ու պատկերացնում եք, թե որքան են աշխատակիցները կռանում ու վերկենում հերթական ծաղիկը տնկելու համար։ Դե դա նրանց աշխատանքն է, հասկանում ենք, ֆինանսական տեսանկյունից նրանք գնահատվում են, բայց երբ քաղաքի բնակիչները սրտացավորեն կատարած աշխատանքը փչացնում կամ գողանում են, էլ ինչպես կարելի է որակել այս երևույթը, եթե ոչ վանդալիզմ։ Միթե մենք, որ մեծամեծ երևույթների մասին դատել ու կարծիք հայտնել գիտենք, չենք կարող գեղեցիկը պահպանել։ Տիկին Սիրվարդը ծաղկապատման աշխատանքներ իրականացնող խմբի ղեկավարն է, ասում է ամենառավոտ անցնում է ծաղկապատված տարածքներով և ամեն անգամ հիասթափությամբ ու ափսոսանքով հաշվում գողացած ծաղիկների տեղերը, ում որ գույնը դուր է գալիս, հանում ու տանում է, ասում է նա։ Ամեն առավոտ տարածքները ստուգում եմ և տեսնում եմ, որ տարբերու հանում են սացիլները։ Ամեն օր կա հանած սացիլներ։ Լճափի տարածքից հանվելա ու սացիլներ, Թումանյանի հրապարակից հանվելա սացիլներ։ Հրապարակից, հայկի հրապարակից դաժե հանել են սացիլները։ Ուղղակի մենք խնդրում ենք մեր ազգաբնակչությանը, այս աշխատանքը մենք կատարում ենք ոչ թե քաղաքապետարանի համար, ոչ թե ղեկավարության համար, այլ անում ենք մեր քաղաքի բնակչության համար, որ անցողները տենան, որ գեղեցիկ է, չբողոք են։ Հետո մեր ժողովուրդը բողոքում են քաղաքի մաքրությունից, քաղաքի կանաչապատումից, քաղաքի գեղեցկությունից։ Եթե դրանց ծաղիկները չի մնում տեղը, դրանց սացիլները չի պաշտպանվում, ինչից են բողոքում մեր ազգաբնակչությունը։ Մենք մեր աշխատանքի համար վարձատրվում ենք, սա անում ենք մեր բնակչության համար։ Դնում ենք նոր տեսակներ, վարդեր, քաղաք ավել են գեղեցկացնում, ուղղակի խնդրում ենք, որ պաշտպանեն, այդքան մի բան։ Հայկի Թումանյանի վարդավար հրապարակներում միասնիկյան խաչմերուկում տնկվել են պիտունյա տեսակի ծաղիկներ, իսկ հակենտրոնական փողոցներում վարդեր։ Առաջիկայում նախատեսում են ծաղկապատել նաև Դեմիրճյան փողոցը, Լոռվա հրապարակը և միասնիկյան փողոցի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու տարածքը։ Քայլերն ձեռնարկում ու ոստիկանության հետ համագործակցության շրջանակներում վերահսկողություն սահմանելու ուղղությամբ։ Թեկուզ անցող մարդիկ, եթե տենում են, որ սացիլ են հանում աշխատողների, չեն, խնդրում ենք զգուշացնեն։ Այժմ քաղաքի կենտրոնական փողոցներում ու պուրակներում տիրող անկարգ վիճակի ու աղբի մասին։ Արցախ պուրակում խոտերի մեջ թավալվում են թափառական շները, կլոր տարինականատեսն են լինում անտուն չորքոտանիների խրախճանքին, մինչդեռ համապատասխան ծառայություններ իրականացնող կառույցները նրանց փնտրում են քաղաքի ծայրամասերում, ոմանք էլ բողոքում են արված կամ չարված վնասազերծման աշխատանքներից։ Սակայն արդյոք հարիր է հանրապետության երրորդ քաղաքին նման բան։ Հագուստի սննդի շուկաններին Արցախ պուրակին կից աղբարկղերը օրվա երկրորդ կեսին գերբեռնվում են, աղբակամու շների միջոցով
տարածվում է փողոցով ու բուրակի բանուկ մասով։ Սա միայն մարդաշատ տարածքում, չենք խոսում աչքիս հեռու տարածքների մասին, ուր որոշ մարդիկ աղբը պարզապես թողնում են ծառի տակ ու գնում։ Արձանագրենք, որ քաղաքի կենտրոնական փողոցներից շատերում ու կանգառներում բացակայում են աղբամանները։ Կոչ կոմունալ ծառայություն իրականացնող կազմակերպություններին առավել ուշադիր լինել նշված տարածքներում աղբահանության կազմակերպմանը, ձեռնամուխ լինել աղբարքի տեղադրմանը, իսկ քաղաքացիներին հորդոր և խնդրանք՝ մաքուր պահել քաղաքը և պահպանել ծաղկապատված տարածքները։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հիմա 9:11-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է Անի Հարությունյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին խոսենք 911 օպերատոր Աննա Ավալյանի հետ։ Աննա, խնդրեմ ներկայացրեք, վերջին 3 օրերին քանի հեռախոսազանգ եք ստացել և կան արդյոք սպասարկված կանչեր։ Մոտ 900 զանգ է ստացվել ճգնաժամային կառավարման կենտրոն, սպասարկվել են հետևյալ դեպքերը. Հրդեհի կանչ է գրանցվել տարոն թաղամասում, տարոն 2 թաղամասի ԿՇՀ 4 թիվ 13 շենքի շքամուտքում այրվել են 35 գծամետր մալուխ և 5 ապահովիչ։ Մի չրչեջ փրկարարների կանչի վայր հասնելը հրդեհի տեղի ուժերով մարվել է։ Հազանգ է ստացվել այն մասին, որ դարպաս գյուղի մոտակայքում մոտ 7-րդ կիլոմետրին քաղաքացին ընկել է ձորակը, հրշեջփրկարարները ձորակից հանել են քաղաքացուն, դուրս է եկել հրշեջփրկարարների օգնությամբ, տեղում շտապ օգնության աշխատակիցները օգնություն են ցուցաբերել, հոսպիտալացման կարիք չի եղել։ Ինչպես նաև ամսի 15-ին տեղած կարկուտի հետևանքով Թումանյանի տարածաշրջանի Ծաթեր գյուղից գյուղում ժամը 17-ից մինչ 17:30 տևած կարկուտի հետևանքով վնասվել են կարտոֆիլի ցանկատարածքներ մոտ 15 հեկտար, 1 ՋՏՊ է գրանցվել M3 ավտոճանապարհի Վանաձոր Սպիտակ հատվածի 10-րդ կիլոմետրում, Mercedes E320 մակնիչի ավտոմեքենան բախվել է ճանապարհի ցուցիչ նշանին, վարորդին ոչինչ չի եղել, ուղևորը հոսպիտալացվել է Վանաձորի բժշկական կենտրոն, բժիշկները տուժածի վիճակը գնահատել են բավարար։ Մայիսի 16-ին առավոտյան ժամը 8:33 րոպեին Ծաղկաբեր գյուղից ահազանգ է ստացվել գայլերի հարձակման վերաբերյալ։ Ծաղկաբեր գյուղի բնակիչ Անուշիկ Բորջյանին պատկանող 24 մանր եղջերավոր կենդանիներից վնասվել են 11-ը և վիրավորվել 7-ը։ Լավ, շնորհակալություն, իսկ անձրևների սպասենք, նորից եղանակային փոփոխություններ սպասվում են։ Ըստ հիդրոթևորդաբանական կենտրոնի ստացված տեղեկատվության, առաջիկա օրերին ևս սպասվում է անձրևաշատ եղանակ, ամպրոպ, ինչպես նաև տեղ-տեղ սպասվում է կարկուտ։ Լավ, շնորհակալություն, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։